Մարտի 1-ի դատավարությամբ հետ կապված մեղադրող կողմ ասում է, որ ամբաստանյանների կողմ այսպես իրավունքի չարաշահում է թույլ տալիս եւ անընդհատ 2 տարի շարունակ այսպես միջնորդություններ է ներկայացնում եւ չի թողնում, որ մտնի ապացույցների հետազոտման փուլ։ Բարձրագույն դատական խորհուրդը այստեղ խնդիր տեսնում է, թե ամեն ինչ օրենքի շրջանակներում է եւ հիասքան չեն տանում այս դատապարտությունը։ Նույնիսկ եթե բարձրագույն դատական խորհուրդը խնդիր տեսնի, բարձրագույն դատական խորհուրդը իրավասու չէ արձագանքել այդ պրոցեսին։ Ես կարող եմ տեսնեմ խնդիր երեկոյան տանը հեռուստացույց նայելուց կամ մեկ ուրիշ բարձրագույն դատական խորհրդի անդամ, բայց ինստիտուցիոնալ առումով բարձրագույն դատական խորհուրդը իրավասու չէ միջամտել արձագանքել այդ պրոցեսի։ Դրա համար կա դատախազ, դրա համար կան կողմեր, դրա համար կան ուժողի ներկայացուցիչներ, ամբաստանյալի փաստաբաններ եւ ի վերջո դատարան, այնուհետ վերադաս, վերաքննիչ դատարան եւ վճռաբեկ դատարան։ Բայց դուք խնդիր տեսնում եք։ Նոր պատասխանեցի այդ հարցին։ Որպես բարձրագույն դատական խորհրդի անդամ ես իրավասու չեմ պատասխանելու այդ հարցին, ես խնդիր տեսնում եմ թե չեմ տեսնում եւ խնդիր կա թե չկա եւ ես իրավասու չեմ բարձրաձայնել։